Ջրի արտահոսքի հետքերով բնակարան է, պատվիրատուն սենց ակնհայտ տեսել է։ Եկել եմ հիմա ստուգումների։ Այս պահին ինքը չոր է, բնակարանը ոչ հաճախ է բնակելի։ Եկել եմ պարզեմ խնդիրներն ինչում է։ Նոր վերանորոգած տարու կեսվա տունը։ Կասկածներ ունեմ մի քանի, բայց չշտապենք, ստուգենք, հասկանանք։ Ասենք ածարությունի արտահոսքը տենց հայտնաբերված է, հիմա պետք է հասկանալ պատճառները, կամ խողովակը խցանված է, կամ միացումն է թերի, եւ այս ջրի տարածականությունը, այսինքն ինքը չափաբաժին թափվում է, հիմա պետք է հասկանամ սալիկի անհերմետիկության պատճառն է, միացման տակի պատճառն է, մի խոսքով մի երկու ստուգելու հանգամանք եւս պետք է ճշտել։ Դե ինչ տեսադիտարկումով էլ մի խոսքով խցանում չկա գծի մեջ, այսինքն խցանման պատճառը չի, որ ինքը արտահոսում է արտաքին, արտահոսում է, որտեղ մի միացումը սխալ արած, սալիկի անհերմետիկության խնդրի պատճառով սալիկը ուղիղ է, այսինքն ջուրը այստեղ կուտակված մնում է ու աստիճանաբար քաշում բետոնի տակ։ Այդ իսկ պատճառով էլ այնտեղ արտահայտվում է։